Թաքնված գանձերը սպասում են քեզ Աջարաբեթում։ Այցելիր աջարաբեթ.com, ստացիր կրկնակի շատ բանալիներ, բացիր առեղծվածային արկղերը և շահիր անսահմանապակ մրցանակներ։ Աջարաբեթ.com, միշտ ստացիր ավելին։ Այդ մարդիկ իրանց ամենօրյա հասն են ստեղծում տեղ։ Գոնե սեզոն թող են աշխատենք, կամ մեկ իրանց առաջարկել եք, ասել եք, կարակ մեզ գծագիր առաջարկեք, ինչ որ պրոյեկտ, մենք ի վիճակի ենք մեր ֆինանսական միջոցներով կանաչապատ եք որոշակի տարած, բայց դու դրած եկել ես ավտոմեքենաները գցել ես քանդում ես, լրիվ հարցերը մնացել է անպատասխան, ոչ մեկը չի պատասխանում։ Պետք է լիներ, չի եղել հարգարժան քաղաքապետը խուսափել այն ժողովրդից, որը որ իրան ընտրել է, ինքը փախել է, չի եկել հանդիպման, չի եկել ցավը տալ։ Այսինքն քաղաքապետը չի եկել հանդիպման։ Մենք գնացել ենք քաղաքապետարան, քաղաքապետը ներկա չի եղել, ուրիշ մարդիկ են։ Ովքեր չգիտեմ, ավականո անդամներն են եղել, այդ նույն ավականո անդամներն էլ այսօր եկել են ստե ու Հայկ Մարությանը չի մոռանում, ամենից հեղափոխական կաֆեն, ամենից հեղափոխական սրճարանը։ Ղազարեն Էլիզաբետն եմ, ատմոսֆերա սրճարանի սեփականատերերից է, որ հիմա քանդվում է հենց մեր սրճարանը։ Ոչ մեկ այդքան տղամարդկանցից դուխ չունեցավ գնա Խաչատրյան Գագոյի սրճարանը առաջինը քանդի, մնացած մեծ պաշտոնյա մարդկանց, որը որ սաղ կյանք կերել են այս երկրի փողերը, ոչ մեկ այդքան տղամարդկանցից դուխ չունեցավ իրաց կաֆեները քանդի, եկան կպան իմ կաֆեին։ Ես իրաց բոլորին ասել եմ, ես իմ աղջիկալով իրացից բոլորից ավելի տղամարդ եմ, իրանք բոլորը կանգնե ուլի աչկերով նայում են մեզ, ու ես չեմ ամանչում այդ բարերից։ Ամոթ պարոն Մնացականյանի, մեր թաղապետին, թաղապետը բոլորին սաղ երկրով հայտարարում եմ, միշիկի սանիկնա նա, ու մենք հեղափոխություն ենք արել, իմ ամեն աշխատողը, ստե փողոց է փակել, ոչ թե նրա համար, որ միշիկի սանիկը գա դառնա թաղապետ ու թաղապետ։ Մենք միշիկի սանիկը, միշիկի կաֆեն էլ ա քանդում համաձայնը, բայց դա սիմվոլիշ ցուցադրական է, դա շոու է, սա ամեն ինչ է պարոն Մնացականյանի շոուն է, ինքը շոու է սարքել, սա վիդեոյի շոուն է, որ բարը մյուսօր, երբ որ Հայկոն հրաժարական տալ չուզենա աշխատի, որ ինքը նստի քաղաքապետ, բայց իր աչքին արևու, մենք ընտրել ենք պարոն Փաշինյանին, ու մենք չենք զղջում դրա համար, մենք իրան ենք ընտրել, բայց մենք չենք ընտրել այս սուտասան, չգիտեմ, գողացող պարոն Մնացականյանը, ունի ռեստորան, երևանյան գիշերներ, որտեղ էլ անտառը վերացրել է ու սարքել է ռեստորան, քիչի քանդում իր ռեստորան ու չի կարաչապատ, մենք չենք հանձնվելու, այդ իմ սրճարանի քանդած ամեն քարը ես դնելու եմ իր ընտանիքի գերեզմանը սարքել, ու ես չեմ ամանչում այդ ասելուց, որովհետև իմ ավեր աշխատողը այսօր մեկը ծեր մայրա պահում, մեկը հիվանդա պահում, մեկը երեխայա հիվանդ պահում, ու այդ բոլորը մնում են անգործ, ու թո մոտեցել է իմ քայլը դաշինքից, ինչ որ պիրսինգով, չգիտեմ ով, բանը ԼԳԲՏ-ը, ես իմ կուսակցությունից, ես իմ, ով է եկել ինձ մոտիկացե, ու ասում է, որ մենք բոլորին կապահովենք գործով, թո դու ով ես, որ գործով ապահովես, դաժե մարդիկ, որ ամեն օր իրանց հետ փողոց են փագել, ծեց ու ջարդ են կերել, մինչև այսօր իրանք անգործ են մնացել, իսկ բոլորը անգործ են մնացել, այդ բոլոր հեղափոխական մարդիկ ամբողջ օրը իմ սրճարանում անվճար հաց են կերել, մենք ամեն օր օպերայի բոլոր ժողովուրդը, որ հավաքված է եղել, մենք իրանց հաց ենք տվել, ըտեի հացադուլ անողներին, ես իմ մոտ գործի եմ վեսրել, որ երեխեքը 17-16 տարեկան եկել, շիշ են դասավորել իմ սրճարանում, ես իրանց օրեկան 5000 դրամ փող եմ տվել, իմ ամեն հավաքարարը ամսեկան 120000 դրամ փող է ստանում, ես ինչի համար եմ ես ամեն ինչը ասում, նայեք, եկան, թուրքերը եկան, ոստիկանը մերնա, ոստիկանը մերնա։